Ողջույն, սիրելի հետևորդներ։ Շնորհավոր բոլորիդ աման օրը։ Թող այս տարի խաղաղություն լինի։ Իսկ մենք շարունակում ենք գործել եւ աշխատել։ Ուրեմն այսօր ուզում եմ ձեզ ցույց տալ նորածնի համար, այսպես նասկի փափուչ, հա։ Ուրեմն մահանենք մեջից, մի քիչ ամանորյա տրամադրություն, ինչ ասես, ուրեմն մեզ մոտ մանկական այսպես կոշիկներ, միայն թուրքերն են, հա, վաճառում, այստեղ շուկա կա, դե իրանցից չգնելու համար սարքել եմ ոտի, ուրեմն, սա մեծը մենք արդեն գործել ենք, սա փոքրն է, ինքը ընդհանուր 15 սանտիմ է, բայց եթե դուք ուզում եք ավելի մեծ, ուրեմն պետք է մի փոքր օղակները շատացնեք, չափսը նույնը թողեք, մինչև 1 տարեկան այս լայնքը նույնը թողեք, դրանից ավել արդեն պետք է լայնքը ավելացնեք, սա 15 սանտիմ է և 7 սանտիմ, բայց ինքը մի քիչ դեռ լայնանում է, սովորաբար նորածինների ոտքի տակ այս լայնությունը լինում է 5 սանտիմ, պետք է որ նորմալ լինի, ուրեմն, այստեղ ես սխեմա եմ գծել, ինչպես պետք է լինի, ուրեմն ընդհանուր 31 օղակ ենք հավաքելու հիմա, գործելու ենք միայն ուղիղ, սա, ուրեմն 16 շարք, 4 սանտիմ պետք է լինի, հետո գործելու ենք ռեզինկան, սա 1-1 ռեզինկայա, 1 ուղիղ, 1 թարս, և 4 սանտիմ 16 շարք, գործելու ենք միայն ուղիղ, և ընդհանուր սա 15 սանտիմ, բարձրությունը, սա հետո կասեմ, հա, որ գործենք, չափենք միասին, ուրեմն, ես գործել եմ 4 համարի շուղով, ուրեմն այստեղի թելերից, հա, բայց այս անգամ նշվածավորեն, հա, քանի 50 գրամը 133 մետր, ինքը բավականին թույլ է ստացվում, ուրեմն հավաքում ենք 31 օղակ, սովորական, այսպես, 2 շուղերի միջոցով, ուրեմն 2, 3, 4, 5, 6 և այսպես 31 օղակ, ա, 31 օղակ, գործում ենք միմիայն ուղիղ և շիտակ կողմում և թարս, առաջինը գործում ենք, որպեսի թելը ձգվի, ուրեմն այսպես, կան 2 շուղեր անհարմարը, ամբողջը գործում եք, վերջում, վերջին օղակը թարս, գործում ենք 16 շարք, 4 սանտիմ, դուք նայեք, թե ինչպես եք, ինչ շուղով եք գործելու և ինչ թելով, սա օրինակ բարակ թելա, եթե հաստով եք գործելու, պետք է ուղեկի սանտիմը պահպանեք, ինքը մի քիչ ավելի հաստ-հաստ կլինի, հա, ոչ նուրբ, բայց էլի գեղեցիկ կլինի,
Այսօր ամսի 1-ն է, չնայած ամանորը չեն կանում, ինչ կարիք կա։ Հայաստանի դեպքերից հետո տրամադրություն էլ չկա։ Ես կփորձեմ մանկական ոտիկներից գտնել, որ հաջորդ անգամ նման չլինի, չնայած որ մեզ մոտ մի քիչ բարդ է դրանից գտնելը, պետք է երևի պատվիրել AliExpress-ից։ Ուրեմն ուզում էի այս պահը, որ ասեի ինչպես պետք է առաջինը հանեք, ուրեմն չեք հանում այսպես, հանում եք այսպես, ճիշտ է, սա դեռ կարվելու է մնալու ատակը, բայց լավ կլինի, որ այդպես հանեք։ Եվ այսպես 16 շարք միայն ուղիղ գործելուց հետո կհանդիպենք։ Ուրեմն 4 սանտիմ է լինում, ա մոտավոր, եթե սրանցով հաշվենք, 1, 2, 3, 4, 5, 6, 7, 7 և 1 հատ էլ այստեղ գործված։ Սանտիմով չապենք։ Ուրեմն հիմա գործում ենք ռեզինկա 1-1։ Առաջինը անում ենք 1 ուղիղ, 1 դարս։ Ցայլ կրկին գործում ենք 4 սանտիմ։ Չորս սանտիմ էլ սա, միասին պետք է լինի 8 սանտիմ, նայք այստեղից 4 սանտիմ, հիմա 4 սանտիմ 16 շարք պետք է գործենք միայն ուղը։ Հանդիպենք 4 սանտիմետր գործելուց հետո, 16 շարք, 16 շարքը մի քիչ, եթե ձեր թելը հաստ է, արդեն կամ բարակ 16 շարք չի լինում, մի քիչ շատ է լինում, ուղղակի դուք սանտիմետրով չափեք, որ լինի 14, մնացածը գործում ենք ինքնուրույն, այսինքն փակում ենք ինքնուրույն և վերադառնում, որպեսի կարենք։ Ուրեմն հիմա երկար թել ենք թողնում, բայց ոչ շատ երկար, քանի որ ինքը փոքր է։ Հանում ենք սա։ Հիմա մեզ հարկավոր է նման ասեղ, թե կուզ և պլասմաս է, դը կապ չունի։ Գործվածքը դնում ենք իրար վրա այսպես, և գործում, հիմա որը գործում ենք, դա լինելու է ուղիղ կողմը, դեպի դուրս, քանի որ նորածնի համար ենք գործում, պետք է ներսում կարեր չլինեն,
ոչ էլ կոպիտ ինչ որ կործվածքներ կամ թելեր ավելորդ։ Իմ այստեղ հյուսքեր կան, մենք կարելու ենք ներսի հյուսքերից մեկ թել վերցնելու ենք ներսից, ուրեմն մեկ թել այստեղ ներսից և այստեղից, գործելու ենք միայն ներսի թելերից։ Հյուսքեր մեկ թել և երկու թել, մենք կարելու ենք միայն այս եզրի թելերի։ Ընդհանուր շատ չեք ձգում, այսպես մինչև վերջ։ Մտցնում եք մի հատ այստեղից, մեկ այստեղից։ Եթե գործվածքը ձեր ձեռքում լինի, արդեն ավելի պարզ կտեսնեք այս հյուսքերը և ներսի հյուսքի թելից կկարեք։ Այս կողմից այսպես, ինք ավելի ակուրատնի է լինում, ավելի կան թարս կողմ։ Այստեղ մի քիչ շատ է բացվածքները, գործվածքները իրարից շատ են հեռու, ուրեմն ինքնուրույն կարում ենք մինչև այստեղ և վերադառնում։ Այստեղ կրկին հյուսքերը երևում են, մենք կարում ենք այս ներսի հյուսքերից։ Հնարավորինս թույլ արեք, որովհետև շատ է ձգվում, այս թելը արդեն կարող ենք թողնել ներսում, որովհետև սա մեր ուղիղ հատվածն է, ավելի դեպի դուրս, ավելոր թելերը դեպի ներս։ Հիմա կրկին, այստեղ արդեն պարզ երևում են, քանի ազատ եմ, դեռ մի քանի տեսանյութեր կպատրաստեմ։ Եսեք այս կոպիտ պահերը պետք է լինեին նորածնի ներսում, ոտքերի ներսում, որը որ նորածինների համար շատ ավելի վատ է։ Հիմա, երբ որ արդեն հասնում ենք այս կոր հատվածին, որպեսի սիգմ լինի մեր նացքին, կարող ենք արդեն վրայից անել։
անցկացնում ենք դեպի ներս։ Եվ այստեղ արդեն ամրակար և ինչ որ այսպես թելը տարբեր ուղղություններով տանում։ Եվ կտրում։ Վերջ։ Ուրեմ, եթե տեսնում եք, այստեղ սա թարս կողմն է։ Նայեք, այս հատվածում մի քիչ տգեղա։ Այստեղ ոնց որ ուզորները մեկը այս կողմում է, մեկը մյուս։ Մեկ ես տեղը, մեկ ես տեղը, ստեղ բավականին բացված կկա։ Սա այլ պետք է հետո մտցնենք արանքները։ Ամեն, ընդհանրապես սա։ Եթե ուզում եք, որ այս հատվածում ծալվի կամ մոտապես 6-ից 9 ամսեկանի համար գործել, ուրեմն մոտ պետք է 40 օղակ հավաքեք, լինի 20 սանտիմ երևի, եթե տասնութ, 19 սանտիմ կլինի, եթե ուզում եք ավելի շատ, 45 հավաքեք, շատ կլինի, այստեղ կարող եք այսպես ծալել, ասկի է, ինչ-որ բլուզ չի էլի, որ լայն լինի։ Եսը ընդհանրապես եղավ էլի 15 սանտիմ, այստեղ չենք հաշվում, որտև ինքը ռեզինա, ինքը պետք է ներս մտցնի, այսպես 15 սանտիմ են լինում։ Վերադարձնում ենք կոնֆետնային, այսպես, որպեսզի տեսնենք տեսքը, ուրեմն սա, ես փորձեմ ինչ-որ սինձիպոններով ոտիկ սարքել, ինչև կարողանամ գտնել, ոտև մի քանի տեսանյութ եմ պատրաստում, չգիտեմ ոնց էի արել, որ նեն սիրն էր ստանցվել, բայց այսպես ինչ-որ նման դիրքի, այսպես երևի։ Այսօր այսքանը, կրկին կհանդիպենք, էլի նորած ինների փափուճը պատրաստել, մի քիչ ավելի ուրիշ տեսքի, առանց այս կոնֆետների, նա մի քիչ ուրիշ է, սա դե ուղիղ է, պետք է ցույց տալ, թե ինչպես է ոտքի վրա, իսկ նա ավելի հեշտ է, այնպես որ կհանդիպենք շուտով, պակա, լավ մնացեք։